Ինչ հարս կընտրեմ ես ինձ համար։ Իմ հարսը չպետք է հրաժարվի աշխատանքից ու կարիերայից։ Բայց նա կարող է, եթե ուզում է։ Իսկ ես կընտրեմ նրան իմ տղայի համար, ով ուզում է։ Իմ հարսը պարտավոր չէ ինձ մեքենայում զիջի առջևի տեղը։ Բայց նա կարող է, եթե ուզում է։ Իսկ ես կընտրեմ իմ տղայի համար նրան, ով ուզում է։ Իմ հարսը պարտավոր չէ լեզուն պահել ատամների հետևում, եթե իրեն ինչ-որ բան դուր չի գալիս։ Բայց նա կարող է, եթե ուզում է։ Իսկ ես կընտրեմ իմ տղայի համար նրան, ով ուզում է։ Իմ հարսը պարտավոր չէ պլպլացնել բոլոր սրբիչները, բայց նա կարող է, եթե ուզում է։ Իսկ ես կասեմ, թե ինչպես կարող է։ Իրեն օգնության կհասնի Oxygen-ը։ Այն ակտիվացնելու համար իրեն անհրաժեշտ կլինի 1 լիտր ջուր և 1 գդալ Oxygen։ Ակտիվանալուց հետո տեղադրում ենք սրբիչները։ Oxygen-ը հիպոալերգեն է և անվտանգ բոլորի համար։ Այն մաքրում է կեղտոտ հագուստը և տալիս նոր տեսք ընդամենը 15 րոպեում։ Խնդրում եմ, մի հատ տեսեք ոնց են փայլում։ Իմ հարսը պարտավոր չէ արթնանալ ժամը 6-ին ու պլստել տան բոլոր անկյունները։ Բայց նա կարող է, եթե ուզում է։ Իսկ ես կընտրեմ իմ տղայի համար նրան, ով ուզում։